Ինչու Հայաստանից բարձրաստիճան պաշտոնյաներ չեն մեկնում Արցախ։ Մի բանա հրապարակայնությունը, մի բանա իրականությունը։ ԿՊԱ-ական Սիսակ Գաբրելյանը վստահեցնում է, քաղաքական էլիտան Արցախ գնում է, բայց ոչ լուսանկարվելու համար։ Լրագրողները փորձում են ճշտել, սելֆիներով քաղաքական ուղի սկսած թիմը գաղտնի է լինում Արցախում։ Ես կարծում եմ, մեր հանրությանը շատ ավելի շատ հետաքրքիր է, որ իսկապես սահմանները լինեն ապահով, որ երկիրը լինի անվտանգ, քան օրինակ լինեն լուսանկարներ։ Իշխանական պատգամավորը գործընկերների հետ անցած տարվա վերջին է եղել Արցախում։ Ես չգիտեմ բարձրաստիճան ինչքան բարձրաստիճան, թող համարենք ես ցածրաստիճանը։ Շրջանցում է հարցերը, որոնք վերաբերում են քաղաքական էլիտայի առաջին դեմքերի, ասենք վարչապետի այցերին Արցախ, որոնք ընդհատվել են պատերազմից հետո։ Գաբրելյանը չի խոսում նաև այն մասին, թե ինչու հրապարակային հայտարարություններ չեն եղել իր ու գործընկեր պատգամավորների Արցախ այցից հետո։ Ըստ ընդդիմադիրների, Հայաստանի իշխանությունը վախենում է Բաքվի արձագանքից։ Արդյո՞ք ադրբեջանցիների կողմից հայտարարությունների նկատմամբ կա, և դա ակնհայտ է, որ այս իշխանությունները փորձում են չանել այնպիսի քայլեր, որոնք կարող են Ադրբեջանի մոտ անհանգստություններ առաջացնել։ Հայաստան խմբակցության պատգամավոր Էլինար Վարդանյանի խոսքով իշխանությունը ձեռքերը լվացել է Արցախից։ Այսօր մեր օրենսդիրում Արցախի խորհրդարանի փոխնախագահ Գագիկ Բաղունցն է հայտարարել, որ պատերազմից հետո որոշակի սառեցում է նկատվում Հայաստանի և Արցախի հարաբերություններում։ Ահագին նվազեցում է դիտվում, և կարծում եմ այս իրավիճակը պետք է բավականին շուտ արագ շտկվի։ Հայաստանի նոր ընտիր նախագահի հետ Երևանում հանդիպել են արցախցի պատգամավորները, բայց Գագիկ Բաղունցը չի պատասխանում հարցին, թե ինչ է իրենց ասել Վահագն Խաչատրյանը, երբ է պատրաստվում Ստեփանակերտ այցելել։ Ողջունելի է, Հայաստանի Հանրապետության նախագահից սկսած ցանկացած իշխանություն ներկայացնող անձի պատվիրակության այցը Արցախ։ Կարնե Մանգասարյան, Վրեժ Մարգարյան և Անի Ղանդիլյան, Այլուր։